Մի խաղացողի ID 15 օրվա մեջ շահում է, չգիտեմ, բախտի աստվածներ, ով էր ինքը, չգիտեմ ես, հա, 24 խաղ, ջեքփոթը շահում մոտ 300 միլիոն դրամ։ Իր անունի տակ, ասենք, ջեքփոթը, ասենք, գնում է իրան։ 15 օրում քանի անգամ։ 25 անգամ, մոտ 25 անգամ, 25 անգամ ջեքփոթերը։ Այդ ամեն ինչը ես սկրիններով ունեմ իմ մոտ պահած, հա։ Այսինքն ինչ են անում, ախպերս։ Այդ փողը, որ պետք է շահույթ ձևակերպեն, եւ որ շահույթ չգնա, բացում են իրանց անուններով։ Մեկը Ակաունտներ, Այո, ու տալիս են ու տալիս են իրան, որը շահում է, ախպեր, այդ մարդը շահել է 300 միլիոն դրամ, օրինակ, որտեղ ուրիշ տարբերակ չկա, ընկեր, չի կարող այդքան փող շրջանառվի, 7 ու քանի միլիարդից ընդամենը, ասենք, սաղ վճարվի, 90%-ը վճարվի, 98։ Տեսակարար կշիռը իրանց վճարած շահութահարկ ընդունած խաղադրույքներ կազմում ընդամենը 0.11%։ Այսինքն ինչքան խաղադրույքներ իրանք ընդունել են, ինչքան իրանք վճարել են շահութահարկ, այդ տոկոսային հարաբերությունը կազմում ընդամենը 0.11%։